Հայր մեր Իսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկինս ես, սուրբ Եվիցի անունքո, եկես սե արքայությունքո, Եվիցին կամքո, որպես երկինս և երկրի, ասաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և թողում ես պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի դանիրս մեզի փորձություն, այլ պրկի ազ մեզի չարե, զիքոյ արքայություն, և զորություն, և փառք հավիտյանս, ամեն։ Եվ ևս խաղութիանս տերողաչեսու կնգարգեցու և ողոր միև, որդնություն և պարկ, հոր և որդվո և հոգվույն սրպո, այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից, ամմեն։ Գտատերի ոգիս մերնանջե, անուխակալ և բարեգութ, գտակոր արճական սիրովը դիոքի սանգությալ ծարայից կոց։ Դեր իշան ավուր նաև հրոք հանգությալ, ջեի անուն ծարայից կով, իշի ավուր մեծի գալսճան արկայությանքով, առաժանի ողորմութիան, Եվ կեզ վայլ է պարկ, իշխանություն և պատիվ, այժն եվ միշտ և ավիտյանը սավիտենից, ամեն, որ միալ տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ հերկինս ես, սուրբ Եվիցի անունքո, եկես սե արքայությունքո, Եվիցին կամքո, Եվ մի տան իրս մեզի փորձություն, այլ պրկի ազ մեզի շարև, զիքոյ արքայություն, և զորություն, և պարկ, ավիտյանս, ամեն։